Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Համեցեք այլ դիտարկումներ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մի քանի թիվ ներկայացնեմ, որը այս ծրագրերի հաջողության ապացույցն են։ Այս ընթացքում ագրո-վերամշակման, ագրոպարնային ոլորտում գործնություն իրականացնող ընկերությունները 45.5 միլիարդ դրամի պորտֆել են ձեռբերել, այսինքն միայն ագրոյի, այո, որի հետևանքով իրենք 2930 սարքավորում են ձեռբերել գործարանների համար սարքավորումներ, իսկ մյուս ծրագիրը՝ գյուղտեխնիկայի լիզինգը, այստեղ պորտֆելը արդեն 17 միլիարդից ավել է եւ 3677 միավոր գյուղտեխնիկա է ձեռբերվել, այդ թվում 1349 տրակտոր և 20 կոմբայն, ես պարզապես կոմբայնների հետ կապված մի հետաքրքիր վիճակագրություն նշեմ, որը ինձ փոխանցել են մեր գյուղատնտեսները, ֆերմերները, իրենք նշում են, որ այս նոր կոմբայնների դեպքում կորուստը մինչև 30% ավելի քիչ է, այսինքն հին սովետական կոմբայնները իրենք քաղելու ժամանակ, օրինակ, ծորենի մի ահագին մասը այսպես դաշտում կորցնում են, կամ որոշակի այսպես ասած բարձրությունից հետո չեն կարողանում նորմալ քաղել, իսկ սրանք արդյունավետ են։ Եվ դա այն մյուս ծրագիրը, մեծ ծրագիրն էլ, այնտեղ արդեն սրընթաց մոտենում են 300 միլիարդ 300 միլիարդի առանց սրա, թե սայլները։ Առանց սրա, նա 292-ս ենք արդեն առանց սրա։